Օրերս դվին ռեստորանային համալիրում տեղի ունեցել հարսանյաց հանդես, որին ներկա են եղել հայկական շոու-բիզնեսի մի շարք ներկայացուցիչներ։ Այդ թվում Անդրեն, Նազենի Հովանեսյանը, Արամ Մարտիրոսյանը, Ավետ Բարսեղյանն ու Քինը։ Անդրեն հուզիչ անակնկալ է արել ընկերոջ Ավետին, բեմից ձեռնափայտով կատարելով բոլորի կողմից սիրված «Իմ սերը քեզ» երգը։ Ավետն ու Քինը Անին պարել են երգի ներքո, սակայն Ավետը չի կարողացել թաքցնել արցունքները։ Ներկայացնում ենք տեսանյութը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։